պետության ներկայությամբ ավականու որոշման նախագիծ Երևան քաղաքի ավական ու իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի դեմակալ ընտրելու և Երևան քաղաքի ավականու 2019 թվականի փետրվարի 12-ի համար 60-ա որոշումն ուժը կորցրած ճանաչելու մասին։ Ձերբահարվելով Երևան քաղաքում դեղական ինքնակառավարման մասին օրենքի 33-րդ հոդվածի 3-րդ և 4-րդ մասերով, նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի 36-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետով և 37-րդ հոդվածի առաջին մասով Երևանի ավականու 2009 թվականի հունիսի 18-ի Երևան քաղաքի ավականու կանոնակարգ հնդունելու մասին համար 1-N որոշման հավելվածի 56-րդ կետով 59-րդ կետի վերջին բարբերությամբ և 5 ընդունելով Երևան քաղաքի ավականու 5 քայլակամբանության առաջարկությունը, Երևան քաղաքի ավականին որոշում է Երևան քաղաքի ավականու իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի դեղակալ ընտրել Երևանի ավականու 5 քայլակամբանության անդամ Արմեն Գալդյանին և ուժը կորցրած ճանաչել Երևան քաղաքի ավականու 2019 թվականի փետրվարի 12-ի Երևան քաղաքի ավականու իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի դեղակալ ընտրելու և Երևան քաղաքի ավականու 2018 թվականի հոկտեմբերի 10-ի համար 9-ա որոշումն ուժը կորցրած ճանաչելու մասին համար 60-ա որոշումը։ Սա կախված է նրանով, որ Հովանիսյան Հայկը վայրը դրել մանդատը և անցել է Նիդնորդ Մայաս Վարճատոր Շրջանի, ղեկավարի դրաղակալի պաշտոնին և ղեկավարի 26-10-2019 թվականի համար 32-ա կարգադրության։ Ուստի ղեկավարվելով Երևան քաղաքում դրաղական ինքնակառավարման մասին օրենքի 20-րդ հոդվածի առաջին մասի 4-րդ կետով Հայկ Հովանիսյանը դադարեցրել է Երևանի ավական անդամի իր իրավորությունները։ Հաշվի առնելով վերոնդյալը Երևան քաղաքի ավական ու իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի դեղակալի պաշտոնում իմ քայլակամբանության կողմից առաջադրվել է Արմեն Գալդյանի հեղինակությունը։ Երևան քաղաքի բյուջեի եկամուտներում և ծախսերում փոփոխություններ չեն սպասվում այդ որոշման հետ կապված, ինչպես նաև ավականու որոշման նախագծի ընդունման առնչությամբ այլ որոշումների ընդունման անհրաժեշտություն չկա։ Շնորհակալ եմ Տիկին Խաչունց, հարցեր ձեկուցողին, գրանցվեք հարցերի համար։ Շնորհակալություն։ Գրանցում չկա։ Այստեղ ամենից դեպս աջան պետք է պլուս սեղմեք գրանցվելու համար, ուղղակի ոչ թե պենպեք, այլ պլուս սեղմեք։ Աջան։ Ուզի խնդրեմ գնացի պազարման եք, ես համացեք։ Ճիշտ ասած, ուզում եմ մի փոքր դիտարկում անել և մի փոքր բարձրանալ Տիկին Խաչունց, ինչ սկզբունքով եք, ինչ սկզբունքներ եք կիրառել և առհասարակ ինչպես եք որոշել, որ պետք է Գալդյանը լինի դեղակալը, որը դեռ կարծում եմ, որ ձեր մեծամասնություն հանդիսացող խմբակցությունում ունեք էլի իրավաբաններ, որոնք շատ ավելի ներկայանալի են, ներկայացուցիչական են և կոմունիկացիոն կարողով շատ ավելի հասանելի են։ Երկու դիտարկումը, որ հասանելի և կոմունիկացիոն արվում, կարծում եմ նույնիսկ չեք էլ փորձերի հետ շփվել և իմ կարծիքով միայն այն, որ պարոն Գալդյանի գործունեությունը եթե դիտարկեք, կհասկանաք, որ ինքը բավականին լավ թեկնածու է և ես կարծում եմ ընդհանրապես
նման հարցակում անել է, այլ նման երկու բացարձակ անկին են, դեր շատ երկու հանգանցում են։ Եվ նաև այլ։ Ներողություն արձագանքի տեսքով։ Կարծում եմ կոռեկտ էլ չէ նման հարցակում անել։ Ինչ է նշանակում ավելի ներկայանալի և ինչ է նշանակում ավելի կոմունիկացիոն հասանելի։ Կարծում եմ կոմունիկացիայի առումով գոնե մեր խմբակցության հետ պետքավոր խնդիր չի լինի։ Ես չգիտեմ դուք որտեղ եք տեսել ոչ կոռեկտ իմ արտահայտությունը, ներկայանալի ասելով ես չհասկացա, թե դուք ինչ հասկացաք անկեղծ ասած, ներկայանալի առհասարակ ներկայանալի և նաև փորձի առումով ներկայացուցչականության առումով և նաև, որ դուք ասում եք, իսկ ինչ եք հարցրել, որ ձեզ չի ասել, հարցնելու անել է թանգես չի ելելով, ես ուղակի այսպես ուզում է իմանալ ինչ սկզբունքներից ելելով, ուղակի մտածի, որ ձեզ սոցիալական ցանցերում հաճախ է պաշտպանում, միգուցե դուք նաև մոտիվացված եք եղել այս հարցը բարձրաձայնելը և նրանց հետ հարցություն առաջարկելու։ Շնորհակալություն։ Եթե ուզում եք, եթե մրցունակությունը համաձայն է, ես կարող եմ պարտականի ինքնակենտրոնական և կարծում եմ ամեն ինչ իրատեսում եմ։ Եթե ծուրջանք, եթե ծուրջանք, շնորհակալ եմ, եթե ծուրջանք, որ ներկայացված է տեխնատություն, դուք կարող եք քվեարկել, իրավունք ունեք քվեարկելու մայո, քվեարկելու դեմ և կոմ։ Խնդրում եմ, բոլորս անենք մենք մեր գործը։ Եվ մեր խմբակցությունը գտնում է, որ այս մարդն է, այս մեր ավականում այս անդամը պետք է կատարի այս որես պրոցողությունը։ Այս կանը, դիտի Խաչատրյան, դուք չեք Խնդրեմ, այսօր է հարցերի համար, ելույթների համար, դրանց մեկ հարցերի ելույթ է։ Վերջ, բոլոր ունենք հարցերի իրավունք, բոլոր ունենք պատասխանել իրավունք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Հարակից եմ ուծող եվական հարցեր մշտակնած նժողի նախագա, նել պետքով եմ համաց։ Շնորհակալություն, շնորհակալության համար, բայց սակայն կարագուսանք է իզմոտ առաջասնում խմբակցության կարտուվարի արձագանքը ավորհամայանքանի պարս հարցին և պետք չի պիտի խաչունց, հարցի մեկ ինչ-որ հատ բաներ կնտրել։ Դրվակի ավական անդամի դետակտող հարցեր եք ու կարենք շատ հանգիստը կարսնի պատասխանի կարանց, որ երբից է ինդրիկների և այսպես ասած կոպտիկ ներկայացնան։ Շնորհակալ եմ, պարոն Մանրիկյան, ես քանի որ այսքան երկայից հարցը գիտեք, որ սիրում եմ ճշմարտությունը խոսել միայն, բայց ասեմ, ընդհանրապես մեր հարաբերությունների համար հարցան համար եւ այլն, հա։ Եթե հարցի մեջ որակումներ է հնչում, գիտեք, կարող է հարցնել, ինչու որոշեցիք, հա, որ ես մարդն եմ, ինչ պլյուսեր ունի ես մարդը եւ այլն, սա ճիշտ նորմալ հարց է, բայց ձեր խմբակցությունում կան ավելի ներկայացնելու, ավելի էսպիսի, ավելի, կներեք, սա արդեն որակում է, որակում է համատություն և միանգամից համատության, մեր շատ ուղիղ նշված է, որ այս մարդը ինչ ու մի բանով պատկաս է միայն մարդուց, կներեք, սա ինձ համար առնվազն անդունելի է, ինձ համար անդունելի է, որպես ավականու անդամ անդունելի է, որպես քաղաքապետ և ուղղակի Երևանի բնակիչ, որը
նայում է այս այն այսպես ոչ թե օնլայն, հա, մեր քաղաքական լիստը։ Կարծում եմ այսպիսի որակումներ, համատություններ եւ այլն, այստեղ խնդիր ունի պարոն Մանդիկեն, եթե դուք չզգացիք այդ խնդիրը, կարծում եմ համանամասնելուց հետո ատենամանը պատել։ Բայց եկեք չիմա չշարունակեք, ես խնդրում եմ ուղղակի բոլորին, որպեսզի անձնական դիլույթ կամ գործնականի մեջ, հա, որակումներ մարդու տալ, իսկ զբանը ասելով, որ այս մարդը մի բանով պակաս, այս նյութից ավել է եւ այն իմանալ, ես դրա համար ասում եմ, կարող է հարցը չէ, այո, ինչու՞ դրեցի, ինչու՞ նա բացատրեց, համոզեք մեզ, դա նորմալ հարց է, դիքի խաչուցը այստեղ պարտավոր է բացատրել, համոզել, քան նյութի ներկայացնում հարցը, բայց արդեն հարցի մեջ ընչեցնել մի բան, որը կանխարգուշակում է պատասխանը կամ ի սկզբանե նեգատիվ ներբերանք է տալիս, կարծում եմ հարիր չէ մեզ, ժողովրդական, կարծում եմ հարիր չէ։ Ներկանալի եւ ներկայացուցչական հայերենը գրական բառեր են, սրա մեջ կարելի է ներառել տարբեր մտահոգություններ։ Հիմա դու բոլորովին ասում ես ասում։ Ասա, եթե ուղղակի չես ասում, գործի ապրում, պրակտիկայի ապրում, չի կարելի Եթե քննեք, եթե ոչով ասացի բարելավ, եթե դուք արդեն արդեն չի բարելավ, եթե դուք արդեն դադարեցեք, որտեղից դավաճաստեր ես մտածում եմ։ Դա ինչի՞ չեք ասում իրավունքը։ Ո՞վ ասում է կարող։ Փաուք հավաքապետ։ Իրա դիվանում։ Դա ինչի՞ չեք ասում։ Անցնի դարաշ, մեկ ես ընդհանրապես մեկ բան ասեմ, փաուք հավաքապետ։ Այո, պետք է լինի ներդանալի, որ չեմ ուզում շատ մտածել ասել, կորեկցությունից ելնելով, որպեսզի միջազգային հանդիպումների ժամանակ ուղղակի ամոթը չթողի մնացած ավականու ներկայացուցիչներին։ Այդքան։ Իսկ ավելի ուշադրված դա առանձին կարգավորումն է, ձեզ առանձին ներկայացնում։ Չի մասը խոսում։ Բանան, մասսավորապես քին առաջ կարող։ Արամ Մարիկյան, դու կողմ եք, չէ՞ քրյալ։ Ես կողմ եմ քրյալ, բայց մասը մասը Հավատալուտած հարցի, նմանատիպ բարձրագանքը ստուգում է արդեն, որ մտահոգությունների հետ մտածում է։ Կատարյալ պատասխանը դիտել, մեկ օգտի ուսումնասիրել։ Ուրեմն Անգինին է, սա ավագանու լիստ է։ Եվ մենք հավատալուտած ինչու ես ասեցի, որ հետ սկզբից այդ ամեն ինչը խախտելով գալիս Հանգում ես դա։ Այսօր ինչ ասեմ, դա որ բող խաշակյան։ Հիմա Էլի դա խաշակյան։ Ես ասացի, որ վատ որակում է ներկայանալի, ես ասացի, որ վատ որակում է չգիտեմ, այլ այդ չեմ հիշում։ Ոչ, ես ասացի, որ վատ է համեմատությունը, իսկ զբանը, կամ խորոշված ասել, որ կան ավելի լավը կներեք, սա միանգամից որակում է, ոչ թե պարոն Գարջակյանը, սա ու ձեր մասին չի խոսք, ընդհանրապես այլ հարցերի մասին խոսք։ Եվ խոսեմ միայն որակումների մասին։ Նույն բանը ասացի ձեր ֆրակցիան կար ավելի շին ֆրակցիայի համատար մանկան, դեթե ետ ծորակին է, կներեք։ Հենակ առաջ, դա, ես չուր, ոնց որ թե, մեր թանկապտի ժամանակը ծարսում է կամ իմաս բանի է կարաս։ Եզարպակի ժիմիտի գյամոտ գյանքի ունեք, հարցեր առակի ձեկրա, առակի ձեկությով է, այդ ձեկությում ունեցավ, այդ ձեկությում ունեցավ,